Սոյաթադե ոսյանը գրում է. Երկիրը թալանում էինք, բայց ազգային անվտանգությունը պաշտպանված էր։ Այսպիսի թեզեր են գեներացնում Հայաստան գործողված և նրանց հարակից ազատ բարլանականները։ Ալիևյան և Ղարաբաղյան կլանների մերձացման գլխավոր նպատակը Հայաստանի կործանումն էր, և այդ նպատակի իրագործումը շատ մոտ էր։ Լինելով երթվյալ ապուշներ, մեր երկիրը օկուպացված, հայկական ազգաններով ոսոխները պարտվեցին։ Ցանկացած կենդանի օրգանիզմ ունի բնական պաշտպանողականության մեխանիզմ, որն ավտոմատ գործի է դրվում պայմանական վիրուսի դեմ պայքարում։ Դա ընդգծում է կենսական բոլոր ուժերի դիմադրողականության աճին։ Հայ ժողովրդի կենսական դիմադրողականությունը հասել է գագաթնակետին, այնպես որ հույսներդ կտրեք, ավելի քան եղկելի թալանջներ, դավաճաններ և գենետիկ ապուշներ։ Հայ ժողովրդը ընտրել է ապագան, անցյալը մնացել է որպես սարսափազդու հիշողություն։ Գեցի ազատ, անկախ, ինքնիշխան Հայաստանը, գեցի հայ ժողովուրդը։ Կոչումները փաստում են, տղաների սխրանքը գնահատվում է։ Քյարամը եզդիական համայնքի միակ Արցախի հերոսն է։ Բաքոյան, armtimes.com-ը գրում է. 2016 թվականի ապրիլին տեղի ունեցած քարորիա պատերազմում զոհված Քյարամ Սլոյանին և Անդրանիկ Զոհրաբյանին այսօր հետմահու շնորհվել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Շքանշանները հերոսների ծնողներին Երևանում Արցախի ներկայացուցչությունում այսօր հանձնել է Արցախի նախագահ Արայք Հարությունյանը։ Նկատենք, ազգությամբ եզդի Քյարամ Սլոյանը եզդիական համայնքի այս պահին միակ ներկայացուցիչն է, որն արժանացել է Արցախի բարձրագույն կոչմանը։ ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր խորհրդարանում եզդիական համայնքի ներկայացուցիչ Ռուստամ Բաքոյանը հայկական ժամանակի հետ զրույցում ասում է. Արցախի նախագահի հետ դեռ անցած տարի է քննարկում եղել Քյարամին կոչում շնորհելու մասին։ Նախագահի հետ անհրաժեշտություն ենք տեսել, որ Քյարամ Սլոյանին պետք է կոչում տրվի։ Այս քայլով եւս մեկ բարեկամական անկյունակարգ դրվեց հայ եւ եզդի ժողովուրդների միջև։ Եզդիները Հայաստանի պետականության ձևավորման ակունքներում միշտ հայ ժողովրդի կողքին են եղել, աջակցել, սատարել եւ օգնել են բոլոր հարցերում, շեշտում է պատգամավորը։ Բաքոյանը Սլոյան ընտանիքի հետ նույնպես հանդիպել է, նշում է, ընտանիքը հպարտությամբ է ընդունել Քյարամի կոչումը, սա իրենց համար կարևորվում է նրանով, որ իրենց որդու արաթերոսությունը գնահատվում է։ Սպասում էին այս պահին, Քյարամը մեր հայրենիքի համար է պայքարել ու հիմա ըստ արժանվույն գնահատվում է նրա գործած սխրանքը։ Վերջինիս դիտարկմամբ եզդիական համայնքի համար կարևոր է հայ ժողովրդի կողմից գնահատված լինելը և նման վերաբերմունքի արժանանալը։ Ըստ նրա, այս քայլը ցույց է տալիս նաև, որ Հայաստանի ազգային փոքրամասնությունների նկատմամբ չկա խտրական վերաբերմունք։ Հայաստանը եզդիների համայնքն է։ Ազգությամբ եզդի Ջանգիր աղայի ղեկավարած եզդիական զորքը մասնակցել է Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտերին։ Ուսուբեկ Թեմուրյանը առաջին հանրապետության պատգամավորներից է եղել և Վարդապետ Կոմիտասի մտերիմ ընկերը։ Սա խոսում է այն մասին, որ եզդիները Հայաստանի բոլոր ոլորտներում ներգրավված են եղել, ընդգծում է նա։